դահլիճում լռություն։ Նախ մի առաջարկ քաղաքացիական պայմանագիր խմբակցության այն պատգամավորներին, որոնց ելույթների մեծ մասը այսպես շպարգալկեքով նվիրված է Դաշնակցությանը։ Առաջարկս՝ ամեն անգամ այդ նիստերից հետո մի քանի քայլ ներքև, կարծեմ Դեմիրճյան 17 շենքի պատին փակցված է տարիներ շարունակ Հայաստանի Կոմունիստական կուսակցության գաղափարական գծով քարտուղար Գալուստ Գալոյանի հուշատախտակը, որն ապրել է այնտեղ եւ գործել ՑԿ-ի շենքում։ Ամեն անգամ անցնելուց ասեք՝ ընկեր Գալոյան, հակադաշնակցական, բոլշևիկյան, կոմունիստական այն պայքարը, որ ծավալվել է Հայաստանում 70 տարի, ունի փայլուն ժառանգորդներ եւ մենք շարունակում ենք պայքարել Դաշնակցության դեմ։ Սիրելի հայրենակիցներ, իրականում այսօրվա ելույթը անձնապես ինձ համար շատ դժվար է։ Այս ամբիոնից ես ուզում եմ հանդես գալ փաստաբանի դերով։ Փաստաբան մի ամբողջ սերնդի եւ մասնակից մի ամբողջ սերնդի, անդամ մի սերնդի, որ 88 թվականին ազնիվ մղումներով, հավատքով, համոզմունքով, նաև նախկին տարիներին թույլատրված, չթույլատրված գրականությամբ, թերթերով, լսելով ծնողներից տարբեր պատմություն, լսելով տատիներից, պապիներից տարբեր պատմություններ, ոտքի ելավ մեր ժողովրդի իրավունքների պաշտպանության համար։ Ես հանդես եմ գալիս որպես ներկայացուցիչ մի սերնդի, որ 1988 թվականին Ազատության հրապարակում 18, 19, 20, մեզնից շատ ավելի տարիքով մարդիկ, հակառակ բոլոր դժվարություններին, կանգնեցին միասնական, բռունցքները պարզած, բացականչեցին միացում, որը հետո փուլ առ փուլ զարգանալով, ի վերջո պետք է հանգեցներ Հայաստանի անկախության հռչակագրի ընդունմանը 90 թվականի օգոստոսի 23-ին, հետո 91 թվականի սեպտեմբերի 21-ին անկախության հռչակագրին, մինչ այդ 91 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախի հանրապետության հռչակմանը, դեկտեմբերի 10-ին անկախության հանրաքվեին ու 30 տարի մեր զույգ պետությունները նավարկեին հակառակ բոլոր դժվարություններին, մեր ժողովրդին պարգևելով արժանապատվություն, մեր ժողովրդի մեջքը պինդ պահելով, մեր երկիրը ամբողջ աշխարհում ներկայացնելով որպես ուժեղ դիվանագիտությամբ, որպես ուժեղ զինված ուժերով, որպես միասնական մի երկիր, որ հարգանքի էր արժանանում։ Ես ցանկանում եմ հանդես գալ մեկը, որն 88 թվականին, եթե ասում ենք փետրվարին սկսվեց Ղարաբաղյան շարժումը, այդպես չէ։ 87 թվական հոկտեմբեր ամիս, այն ժամանակ Թատերական հրապարակ, էկոլոգիական ցույցներ ընդդեմ Աբովյանի գազի պահեստարանների, հանկարծ թռուցիկներ բաժանվեցին, հաջորդ շաբաթ օրը Արցախ Ղարաբաղ ցույց է լինելու։ 87 թվական հոկտեմբեր ամիս, ՑԿ-ի դեմը մի քիչ վերև կաթնատան շենքի դեմ, այդ ուսանողներին, որոնք եկել էին ցույցի, հետո կոմսոմոլի ՑԿ-ի աշխատողները, ԿԳԲ-շնիկները հարձակվեցին, ծեծի ենթարկեցին, ու այն ժամանակ Արցախյան հարցը թոք էր, թոք էր արդյոք մի ամբողջ սերնդի համար, որ ընդհատակով պայքարեց, հիմնեց Խորհրդային Հայաստանում ընդհատակյա կազմակերպություն, որոնք Փարոս թերթում տպում էին Ղարաբաղի մասին հոդվածները, խոսում Հայաստանի ռուսականացման վտանգի մասին, Սիբիրներում մահանում, ինչպես օրինակ Շիրակցի Մկրտչյան Իշխանը, ինչպես Զատիկյան Ստեփանը, ինչպես հարյուրներով մարդիկ բանտարկվում էին, այս դահլիճում էին նստած մարդիկ նաև։ Հիմա հանգուցյալ են, օրինակ Վազգենը Կարախանյան։ Այդ սերունդը հանուն Արցախի, հանուն մեր ժողովրդի իրավունքների պայքարի ժամանակ թոքն էր խորհրդային մեր ժողովրդի վզից հանում եւ ոչ եւ երբեք չէր մտածում, որ մի օր գալու է մի իշխանություն, որն իր ապիկար գործունեությամբ ոչ միայն կորցնելու է այն ամենը, ինչ իմ սերունդը, ինձնից ավելի տարեկիցները եւ ավելի երիտասարդները, մեր դուշման Վարդանները, Պետոները, Ասկոլկաները, մյուսները, մեր վզից հանեցին այդ թոքը, իրական անկախության այդ ամբողջ զգացումը պարգևեցին, գալու է մի ապիկար, որ այդ ամեն ինչից զրկելու է մեր ժողովրդին եւ իր ամբողջ արածը արդարացնելու համար տասնյակ սերունդների պայքարը համարելու է թոք։ Հիմա անկախության այս տրանսֆորմացիան, պետք է անկեղծ ասեմ, 88 թվականից արդեն Ազատության հրապարակը քիչ-քիչ սկսվում էր բաժանվել։ Աջ թևի վրա անկախականների խմբակն էր։ Խմբակ եմ ասում, որտեղ 88 թվականին դեռ անկախության կողմնակիցների այդ շարքերը շատ ավելի զորավոր չէին։ Երեկ Ռուբեն Ռուբինյանն այստեղ ասում է՝ Անդրանիկ Քոչարյանը անկախության համար պայքարել է։ Պարոն Քոչարյան, լինենք անկեղծ, 88 թվական, սեպտեմբեր ամիս մերգելյանցիները միացման համար էին պայքարում, թե անկախության։ Լինենք անկեղծ, հետո տրանսֆորմացիա եւ 89-90 թվականին էր, որ անկախության գաղափարը շատ ավելի զորացավ, որտեւ այդ օրերի ազգային պայքարի առաջին շարքերում եւ մեծ մասը գիտակցում էր, որ չի կարելի օդի մեջ այսպես ուղղակի կարգախոսներով գործընթաց սկսել, որտեւ հասկանում էին ամեն քայլը պետք է լինի հետևողական։ Դրա համար էր 88-ին Անդրանիկ Քոչարյանն էլ, գիտեմ, Հակոբ Ասլանյանը վստահ եմ, Հովիկ Աղազարյան, Նազարյան Գեղամ, Կնյազ Հասանովը վստահ եմ մի քիչ մասնակցել է։ Ու այսպես շարունակ այդ մարդիկ այդ փուլ առ փուլն էին բերում, միացումով, Արցախով, զույգ պետությունով հասցնում անկախության։ Հիմա անկեղծ ես չէի կարող պատկերացնել, որ հասնելու եմ մի օրվան, որ ինձ, մյուսներին մեղադրեն, որ դուք հինգերորդ շարասյուն անկախության դեմ, մեղադրեն Դաշնակցության անկախության դեմ, Դաշնակցություն, որ տասնամյակներով նաև արդեն անկախ Հայաստանում հպարտացել է փետրվարյան ապստամբությունով, ապստամբություն, նշելով այն փաստը, որ արդեն խորհրդայնացած, բոլշևիկացած, դեռ չձևավորված խորհրդային միության, բայց խորհրդային միության տարածքում առաջին ազատագրական ապստամբությունը, որ բարձրացրել է, եղել է հայությունը, Գառնիից ազատագրելով Երևանը բոլշևիկներից։ Հիմա եկել ինձ մեղադրում են անկախության դեմ պայքարի, անկախության դեմ պայքարի, եւ իրականում երեկ էլի Ռուբեն Ռուբինյանը մանիպուլացրեց, որովհետեւ իր խոսքի սկզբում ասեց Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրայր Մարուխյանի երեք կուսակցությունների հայտարարությունը, ես էլ ասի պատրաստակամ եմ։ Քրիստինե Վարդանյանը հրապարակեց ամբողջ տեքստը։ Ռուբեն Ռուբինյանը էլի մանիպուլացրեց։ Այդ տեքստում գրած էր, որ մեր հայրենիքի կենսագործունեությունը, մշակութային եւ այլն, էլի մանիպուլացրեց իր ներկայացնելով մեր հայրենիք, որ Դաշնակցությունը 70 տարի եռագույնը պահած, մեր հայրենիքը պահած, անկախության գաղափարը պահած, կարող է հայրենիք ասելով համարի խորհրդային միությունը, դեռ վրադիր էր Ադրբեջանը։ Հայրենիքը Դաշնակցության համար, այո, ձեր պատկերացրած այդ 29800 քառակուսի կիլոմետրի մեջ կուճրտած Հայաստանի ներկայիս հանրապետությունը չէ, հայրենիքը շատ ավելի լայն է։ Եթե կուզեք, ես տեսական, դաշնակցական դեռ 20-րդ դարի սկզբի, երբ չկար նույնիսկ անկախություն, դաշնակցության տեսաբանների Լևոն Շանթի, Գարեգին Խաժակի ուսումնասիրությունները հայրենիք, պետություն, ազգ, ժողովուրդ, գաղափարների մասին կարող եմ տրամադրել։ Խնդրում եմ մի բան։ Դաշնակցությունը իր ամբողջ գոյության ընթացքում տարբեր աշխարհընկալումներով տարբեր վերիվարումներ է ունեցել։ Տվել է հարյուրավոր, հազարավոր զոհեր, նահատակներ մինչև վերջին 44 օրյա պատերազմը։ Խնդրում եմ մի բան, ձեր քաղաքական պայքարի մեջ, ձեր ղեկավարի գործունեության արդյունքում, կորուստների, ուրացման, արդարացման մեջ մենակ մի բան չկասկածեք։ Ցանկացած պարագայում Հայ Հեղափոխական Դաշնակցությունը եւ Դաշնակցության ցանկացած անդամ, որ երդվում է Դաշնակցության դրոշի, զենքի, կանոնագրի ու ծրագրի վրա, մնում է եւ մինչեւ կյանքի վերջ մնալու է Հայաստանի անկախության զինվորը։ Շնորհակալ եմ։